Արդեն սիրելի հարազատներ, այսօր արդեն հունվարի 16-ն է, ու այս հաղորդման մեջ մենք մանրամասն փորձելու ենք խոսել, թե ինչ է ասել իրականում Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը Հայաստանի վարչապետի մասին, Հայաստանի Հանրապետությունում տեղի ունենալիք ընտրությունների մասին, ընդհանրապես հայ-թուրքական հարաբերությունների, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների մասին, կխոսենք նաև, թե ինչ մտահոգություններ է հայտնել Փաշինյանը Իրանի մասով, Իրանի դեսպանի հայտարարությունների մասով, տարբեր հարցերի է անդրադարձել երեք, ինչպես գիտեք, Նիկոլ Փաշինյանը, եւ այստեղ մենք ճիշտ էինք, որ Իրանից հնչող հայտարարությունները մտահոգություն են առաջացնում մեզ մոտ, նաև կխոսենք այն մասին, թե հիմա որքանով հնարավոր է, որ երկաթ գիծը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև վերականգնվի, այդ հարցն էլ դարձել է կարևոր քննարկման թեմա երասքսադարակ հատվածում, երկաթ գծի վերականգնման մասին է խոսքը, Փաշինյանը նաև անդրադարձել է այդ հարցին, հետո նաև կանդրադառնանք միջազգային կարևոր իրադարձությունների, Իրանի շուրջ ամեն ինչ եռում է, առաջին հայացքից կարող է եւ պատերազմ տեղի չունենա, բայց ես անպայման ձեզ փաստերով կներկայացնեմ իմ կարծիքը, կանդրադառնանք, թե ինչու էին ցանկանում մի պահ Ռուսաստանի արտգործնախարարությունում գործից ազատել Սոլովյովին, հետո ինչպես Կրեմլը միջամտեց եւ կանխեց աշխատանքից ազատելը Սոլովյովի, ինչի համար դա տեղի ունեցավ, եւ ելի մի շարք հարցերի կանդրադառնանք, Գրենլանդիա եւ այդպես շարունակ։ Սկսենք նրանից, որ երեք Փաշինյանը անդրադարձավ Իրանի դեսպանի հայտարարություններին եւ հստակ ասեց, որ 2018 թվականից սկսած երբեք ոչ մի տեղ հանրահավաք չի արգելվել, այսինքն այն հանրահավաքները, որոնք որ օրենքին չեն հակասել Հայաստանի Հանրապետության, խաղաղ ցույցեր են եղել, ոչ միտեղ այդպիսի ցույցերը չեն արգելվել, նույն ժամանակ նա նշեց, որ դեսպանատունը աշխատելու է անխափան, այդ մասով Հայաստանի Հանրապետությունը պատասխանատու է, իրավապահ համակարգը Հայաստանի պատասխանատու է եւ Հայաստանի իշխանությունները շատ ուշադիր են վերաբերվում Իրանից հնչող մտահոգություններին եւ հայտարարություններին։ Թրիփի մասով էլ հիշեցրեց Փաշինյանը, որ երբ Իրանի նախագահը Փեզեշքյանը այցելեց Երևան, մանրամասն քննարկել են այս հարցը, իրանական կողմը լավ տեղեկացված է թրիփի մասով եւ կարծես թե բոլոր հարցերին իրենց տրվել է պատասխան, նույն ժամանակ նաեւ նշվել էր, որ եթե առաջանան նոր հարցեր, ապա հայկական կողմը մշտական կապի մեջ է իրանական կողմի հետ եւ պատրաստ է բոլոր հարցերին պատասխանել։ Այսինքն մենք դատարկ տեղը չէ, որ նկատել ենք իրանական կողմի այդ դիրքորոշումը, որը որ փոխվել է եւ փոխվում է, կարծես մի պահ մեզ թված կամ մեզ հաջողվեց Իրանին հասկացնել, համոզել, որ իրեն ոչ մի վտանգ չի սպառնում թրիփ ծրագրից, բայց տեսնում ենք, որ դիրքորոշումը սկսեց կրկին փոխվել իրանական կողմի, նույնիսկ նախքան այս դեպքերը, որոնք որ սկիզբ առան դեկտեմբերի վերջ եւ տեղափոխվեցին 2026 թվական, Իրանում տեղի ունեցող այդ ցույցերի անկարգությունների մասին է, մինչեւ դա իրենց հոգեվոր առաջնորդի խորհրդական Վիլայաթին հայտարարությամբ էր հանդես եկել Հայաստանի դեսպանի հետ հանդիպման ժամանակ, հիշում եք, չէ, կրկին երևի իմաստ չունի կրկնվել, եւ մենք այդտեղից հասկացանք, որ չէ, Իրանը շատ վատ է վերաբերվում թրիփ ծրագրին, կային նաեւ որոշ հայտարարություններ ակնարկներ Ռուսաստանից եւ տեղեկություններ էին որոշ նաեւ մեզ հասնում այն մասին, որ Ռուսաստանը ակտիվ աշխատանք է տանում Իրանի հետ, որպեսզի Իրանին առաջ մղի այդ հարցով, որպեսզի Իրանը հակադրվի Հայաստանի հետ եւ Իրանի միջոցով փորձեն խափանել թրիփ ծրագիրը, իսկ հիմա երբ որ արդեն լարվեց Ամերիկա-Իրան հարաբերությունները, այն ֆոնին ինչ տեղի է ունենում Իրանում, այդ հարցը կարծում եմ ավելի սրվեց եւ
Իրանի դեսպանի հայտարարությունը դրա հետևանք էր։ Իրենք հիմա պատրվակ են ուղղակի ման գալիս իրանցիները, որպեսզի Հայաստանին մեղադրեն հակաիրանական գործողությունների մեջ։ Հատուկ պատրվակ են ընտրում ման գալիս, որպեսզի կրկնեմ Հայաստանին մեղադրեն կոնկրետ հակաիրանյան գործողությունների մեջ։ Հակաիրանյան ասելով այաթոլլաների դեմ գործողությունների մեջ, ինչը բնականաբար իրականության չի համապատասխանում։ Մենք որևիցե հայտարարություն չենք տեսել Հայաստանի իշխանությունների կողմից կամ որևիցե գործողություն այաթոլլաների այդ ռեժիմի դեմ։ Այսինքն լրագրողներս, վերլուծաբաններս, փորձագետներս, ազատ քաղաքացիներ կարող են տարբեր բաներ խոսել, բայց իշխանությունների կոնկրետ ոչ մի գործողություն, ոչ մի հայտարարություն մենք չենք տեսել եւ չենք նկատել ընդդեմ այդ ռեժիմի, բայց Իրանի իշխանությունները փնտրում են առիթ, որպեսզի հակադրվեն հիմա Հայաստանի իշխանությունների հետ, Հայաստանի իշխանություններին մեղադրանքներ հնչեցնեն։ Այս առումով Փաշինյանը շատ ճիշտ է ամեն ինչ նկատել։ Բայց ես կարծի համոզված եմ, որ Հայաստանի իշխանությունները ոչ մի առիթ էլ չեն տալու Իրանի իշխանություններին, ոչ մի ձևով չեն արձագանքելու իրենց այդ հայտարարություններին, այսինքն չեն լարելու ավելի իրավիճակը, բայց բոլորիս համար նաև պարզ է դառնում, որ պետք է խաչ քաշվի այն գաղափարի վրա, որ այդ ռեժիմի հետ Հայաստանի Հանրապետությունը պետք է ձևավորի ռազմավարական հարաբերությունների փաստաթուղթ։ Նման բան չպետք է տեղի ունենա։ Անցնենք մնացած կարևոր հարցերին, 3 հետաքրքիր հայտարարություններ են հնչել Թուրքիայից, Թուրքիայի արտգործնախարարի կողմից, եւ մենք նաև այդ մասով ճիշտ էինք, եթե հիշում եք մեր նախորդ հաղորդումը, երբ որ ես ասացի, թե Բայրամովի եւ Ֆիդանի միջև Ադրբեջանի արտգործնախարարի եւ Թուրքիայի արտգործնախարարի միջև քննարկում է երկար տեղի ունեցել եւ այդ քննարկումը վերաբերվել է կոնկրետ TRIP ծրագրին, Հայաստան-Թուրքիա հարաբերություններին, Հայաստան-Ադրբեջան հարաբերություններին։ Եվ դա տեղի ունեցավ նրանից առաջ, երբ Հայաստանի արտգործնախարարը մեկնում էր Ամերիկայի Միացյալ Նահանգներ, այդ ժամանակ էր տեղի ունենում այդ ամենը։ Կարող է նաև դրանից հետո էլ է տեղի ունեցել հեռախոսազրույց, չեմ կարող ասել, բայց իմաստը դա է, որ հենց այդ թեմայով է հեռախոսազրույց ունեցել եւ փաստացի 3 Հական Ֆիդանը հաստատեց, որ իրենք 2 ժամ զրուցել են։ Թուրքիան ցանկանում է նրա խոսքով Ադրբեջանի եւ Հայաստանի միջև տեսնել վերջնական խաղաղության համաձայնագրի ստորագրումը, ասում է, որ նկատում է անհրաժեշտ կամք Ադրբեջանի կողմից, Հայաստանի կողմից եւ Թուրքիան նույնպես ունի նման կամք հարաբերությունները բարելավելու Հայաստանի հետ ու հաստատում է, որ TRIP-ի շուրջ երկար քննարկումներ են ունեցել, մանրամասն քննարկել են, թե ինչ փաստաթուղթ է հիմա ստորագրվել Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Հայաստանի միջև եւ դրա հնարավորությունները, այսինքն ինչ են ստանում դրանից, ինչ են ստանում, ինչ էին ցանկանում ստանալ եւ ինչը ստացան, կամ ինչ ստանում են այդ փաստաթղթով, այդ դա են քննարկում, բայց իրենք նաեւ հասկանում են մեկ բան, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները շատ ամուր է մտնում տարածաշրջան եւ ամուր է մտնում տարածաշրջան հենց Հայաստանի միջոցով, այնպես չէ որ ուղղակի Դոնալդ Թրամփին պետք էր ինչ-որ փաստաթուղթ ստորագրել եւ իլուր ամբողջ աշխարհի հայտարարել, որ ինքը կարգավորեց պատերազմը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, շատերի մոտ այդ տպավորություններ, մենք էլ ունենք նման մտավախություն, անկեղծ ասած, ճանաչելով Դոնալդ Թրամփին, բայց մենք տեսնում ենք, որ չէ, TRIP-ը Ամերիկայի Միացյալ Նահանգների համար ունի շատ կարևոր նշանակություն եւ շարունակվող այդ բանակցությունները եւ փաստաթղթերի կնքումը կոնկրետ դրա մասին է վկայում։ Այնինչ ստորագրվեց Հայաստանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև եւ այդ հայտարարությունը, որ ընդունվեց, կոնկրետ դրա մասին է վկայում։ Եվ սա փոխում է խաղի կանոնները, երևի Ադրբեջանում էլ չէին այդքան սպասում, որ հետեւողական լինի Դոնալդ Թրամփը այս հարցի շուրջ։ Եվ ես կարծում եմ, որ դա վերջակետ է դնում այս պահի դրությամբ Ադրբեջանի եւ Թուրքիայի հավակնությունների վրա։ Այսինքն իրենք իրենց մտքում շատ հավակնություններ կարող է ունենան, բայց հասկանում են, որ հիմա Դոնալդ Թրամփի օրոք իրենք չեն կարող հավակնել
Սյունիքին, ճիշտ է, կրկին Ֆիդանը անվանում է Թրիփը Զանգեզուրի միջանցք եւ կոնկրետ էլ ասում է, որ մենք ասում ենք Զանգեզուրի միջանցք, իսկ հայերը եւ ամերիկացիները Թրիփ, եւ այդտեղ էլ երևում է իրենց ցանկությունները, բայց ես համոզված եմ, որ այդ հարցին վերջակետ է դրված։ Հիմա սպառնալիքները ավելի շատ Իրանից են գալիս այս պահի դրությամբ։ Թուրքերը հասկանում են, որ իմաստ չունի հակադրվել Դոնալդ Թրամփի հետ եւ այդ փաստաթուղթն էլ որ ստորագրվեց, միայն Թրամփի օրոք չէ որ լինելու է, այսինքն նաեւ Թրամփից հետո է այդ փաստաթուղթը լինելու եւ այդ ծրագիրը գործելու։ Հետո խոսելով հայ-թուրքական հարաբերությունների մասին, նա խոսել է այն մասին, որ Հայաստանում 2026 թվականին տեղի ունենալու խորհրդարանական ընտրություններ, ասել է, որ իրավիճակը հանգիստ է հիմա Հայաստանում եւ կարծես թե այս հարցումներով, ընդհանուր ռեյտինգներով Փաշինյանը պետք է որ հաղթող դուրս գա, Փաշինյանի թիմը ասենք, իշխանությունը ասենք, ու ինքը ուղղակի հույս է հայտնել, որ եթե նման բան տեղի ունենա, այսինքն այդ կոնստրուկտիվ զարգացումները հայ-ադրբեջանական կարգավորման ուղղությամբ, հայ-թուրքական կարգավորման ուղղությամբ կշարունակվեն։ Ահա սա է Հայաստանի ընդդիմությունը, կամ ավելի կոնկրետ ասենք, պրոռուսական ուժերը վերցրել են եւ դրոշակ են սարքել, ասելով, որ Թուրքիան աջակցում է Փաշինյանին։ Իսկ իրականում Ֆիդանը ասել է այն, ինչ ես ասեցի։ Ես չեմ կարծում, որ եթե Ֆիդանը աջակցի Նիկոլ Փաշինյանին կամ Նիկոլ Փաշինյանի թիմին, դա Հայաստանում Փաշինյանի համար ինչ որ ռեյտինգ ապահովի։ Ճիշտ հակառակը, եթե նույնիսկ ենթադրենք, որ այնպիսի հայտարարություն է անում Ֆիդանը, որով որ աջակցում է Հայաստանի ներկայիս իշխանություններին, դա ճիշտ հակառակ էֆեկտն է ունենալու Հայաստանի իշխանությունների համար։ Չնայած որ դա չի արել Ֆիդանը, բայց եթե աներ, հակառակ էֆեկտը կունենար Հայաստանի իշխանությունների համար։ Բայց նույն ժամանակ ես գրեթե համոզված եի, որ դա լավ առիթ էր ստեղծում Հայաստանի այդ ընդդիմադիր կոչված ռուսական կողմնորոշում ունեցող ուժերի համար վերցնելու այդ խոսքերը եւ դարձնելու այնպես, թե իբր Թուրքիան աջակցում է Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն, այսպես ասեմ, ես էլ որ լինեի նրանց փոխարեն, կվերցնեի դա եւ այն ձևով կմատուցեի հասարակությանը, որ ահա այդպես դուրս գար, բայց բնականաբար ես իրանց տեղում չեմ, բարեբախտաբար իրենց տեղում չեմ եւ նման գործերով մենք չենք զբաղվում, որ փոխենք, այլանդակենք, աղավաղենք հայտարարությունները ի օգուտ մեզ։ Ասածս այն է, որ իրականում Հական Ֆիդանը ոչ թե աջակցել է Փաշինյանին, այլ ուղղակի հույս է հայտնել, որ Հայաստանը կշարունակի նույն ձև քաղաքականություն վարել, այսինքն հարաբերությունների բարելավման Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, ինչպես որ շարունակում էր մինչև 26 թվականը։ Եվ մենք սրանից հասկանում ենք, որ հա, իրոք Թուրքիայում ցանկանում են Հայաստանում տեսնել այնպիսի քաղաքական ուժերի Հայաստանի ղեկավարող, որ ոչ թե խնդիրներ ստեղծեն տարածաշրջանում, այլ շարունակեն այս նույն քաղաքականությունը։ Ես կարծում եմ, որ սա բխում է նաև մեր ազգային ու պետական շահերից, որ փորձենք կարգավորել հարաբերությունները Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ։ Փորձել կարգավորել հարաբերությունները չի նշանակում, որ մենք վաղը բարեկամ ենք դառնալու, մենք վաղը դաշնակից ենք դառնալու, մոռանալու ենք մեր պատմությունը, մեր ցավը, մեր խնդիրները, այլ նշանակում է այն, որ այս մեծ ահռելի թշնամանքը, որը որ կա եւ բազմաթիվ մարդկանց կյանքեր է արժեցել եւ կյանքեր է արժենում, մեծ տնտեսական խնդիրներ է ստեղծում, նաեւ պետականությանը չի թողնում զարգանալ, այդ խնդիրները կամաց վերանալու են։ Կամաց Հայաստանը հնարավորություն է ստանալու շնչել մեկ օրում եւ նույնիսկ մեկ տասնամյակում։ Ես չեմ կարծում, որ ով էլ լինի Հայաստանի իշխանության ղեկին, ով էլ լինի Թուրքիան եւ Ադրբեջանը հակառակորդից վերածվեն բարեկամի։ Դա անհնար է, դա չի լինի։ Եվ եթե նույնիսկ հայերը ցանկանան, դա չի լինի ադրբեջանցիների եւ թուրքերի կողմից։ Բայց այս աստիճանի թշնամանքը, որը որ կա եւ գոյություն ունի
ժողովուրդների միջև հնարավոր է մի փոքր գոնե մեղմել, մի փոքր այդ լարվածության աստիճանը նվազեցնել, առևտուր սկսել Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ 21-րդ դարում դա ոչ միայն նորմալ է երկրների միջև, այլ շատ կարևոր է եւ մեծ անհրաժեշտություն ունի Հայաստանի Հանրապետության գոյատևման եւ ամրապնդման համար որպես պետություն։ Եվ դրա այլ ընտրանքը Հայաստանի պետականության չգոյությունն է եւ Ռուսաստանի Դաշնության լծի տակ հայտնվելն է։ Մենք նույն Ռուսաստանի Դաշնության հետ էլ կարող ենք փորձել եւ փորձում ենք լավ հարաբերություններ ունենալ, բայց թույլ չենք տա, որ Ռուսաստանի Դաշնությունը ղեկավարի Հայաստանի Հանրապետությունով։ Ինչպես թույլ չենք տա, որ Թուրքիան ու Ադրբեջանը ղեկավարեն կամ նույն Իրանը ղեկավարի Հայաստանով։ Հույսով եմ պարզ եմ արտահայտվում եւ լավ է, որ Հական Ֆիդանը հստակ ասում է, որ իրենք ուղղակի հույս ունեն, որ առողջ ուժեր կա Հայաստանում հաղթանակ տանեն եւ թշնամանքի քաղաքականությունը, որը որ եղել է նախկինում, այլևս անցած կլինի պատմության գիրկը, բայց դա նաեւ Թուրքիայի կողմից պետք է այդպես արվի, նաեւ Ադրբեջանի կողմից, միայն հայերի կողմից չէ, այսինքն միայն հայերը չէ, որ պետք է այնպիսի քաղաքականություն վարեն, որ թշնամանք չառաջանա Թուրքիայի Հայաստան, Թուրքիա-Հայաստան, Թուրքիա-Ադրբեջան, այլ նաեւ թուրքերն ու ադրբեջանցիները պետք է նույնպես նման քաղաքականություն վարեն։ Հույսով եմ այս հարցով ես սպառիչ պատասխան կարողացա տալ այդ սուտի պնդումներին, որը որ տարածում է Հայաստանի 5-րդ շահասյունը, ծառայելով ռուսական շահերին եւ ռուսական նպատակներին։ Անցնենք մնացած թեմաների քննարկմանը եւ ինչպես արդեն նշեցի, երեք նաեւ քննարկում է կարևոր տեղի ունեցել Ադրբեջանի եւ Հայաստանի միջև, Ադրբեջանի եւ Հայաստանի ներկայացուցիչների ավելի ճիշտ միջև երասխ Սադարակ երկաթգծի շինարարության առումով Փաշինյանն էլ է այս մասին հայտարարություն արել, քանի որ երկաթգծերը պատկանում են Ռուսաստանի Դաշնությանը, Հայաստանի, եթե հիմա իրենք արագ պատրաստ են $1 միլիարդ ներդրում անել եւ վերանորոգել այդ հատվածը, խնդրեմ, եթե չէ, պետք է Հայաստանի իշխանությունները Հայաստանի Հանրապետությունը շատ արագ իմանա, որպեսզի միջոցներ ձեռնարկի այդ երկաթգծի վերանորոգման համար, որքանով դա պետք է Ադրբեջանին չգիտեմ, բայց մեզ միանշանակ կարծում եմ պետք է եւ Հայաստանը արագացնելու է այդ գործընթացը։ Հիմա խոսենք միջազգային այլ կարևոր հարցերից։ Երեք տեղեկություն տարածվեց, որ Ռուսաստանի արտգործ նախարարությունը շատ է զայրացել Սոլովյովի այդ հայտարարություններից։ Սոլովյովը ոչ միայն Հայաստանի մասով էր արել այդպիսի գռեհիկ հայտարարություն, այլ նաև մի շարք այլ հետխորհրդային երկրների միանշանակ շատ երկրներ, ում որ հասցեին արվել էին այդ հայտարարությունները, բողոքել էին Ռուսաստանի Դաշնությանը այդպիսի տեսակետի համար, հասկանալով, որ դա հստակ Կրեմլի տեսակետն է եւ արտգործ նախարարությունը պահանջել էր, որ Սոլովյովին հեռացնեն իր ծրագրից, բայց միջամտել է կոնկրետ Կրեմլը եւ նախագահի աշխատակազմից Ռուսաստանի Դաշնության Ալեքսեյ Գրոմովը կոնկրետ վետո է կիրառել այդ որոշման մասով, փաստացի թողնելով Սոլովյովին իր աշխատանքի տեղը։ Սա իմ պատկերացմամբ խնդիր է ստեղծում նաեւ Ռուսաստանի արտաքին քաղաքականության համար, քանի որ Ռուսաստանի Դաշնությունը փորձում է ամեն ձևով ներկայացնել աշխարհին, թե Ուկրաինայում տեղի ունեցածը դա լրիվ այլ է եւ նման բան տեղի չի ունենա մնացած հետխորհրդային երկրների նկատմամբ, չի ուզում նույնականացնել իր քաղաքականությունը դրա հետ, այսինքն չի ուզում ընդունել Ռուսաստանի արտաքին քաղաքականությունը, որ Ուկրաինայի դեմ տեղի ունեցող այդ պատերազմը նույնն է, ինչ վաղ օրինակի համար կարող է տեղի ունենալ ընդդեմ Ղազախստանի կամ ինչը տեղի է ունենում ընդդեմ Վրաստանի եւ կարող է տեղի կրկին ունենալ ընդդեմ Վրաստանի, Հայաստանի, Ադրբեջանի, Ղազախստանի եւ այդպես շարունակ։ Եվ դրա համար իրենք փորձեցին հեռացնել Սոլովյովին, բայց Կրեմլից որոշեցին, որ չէ,
Սոլովյովը պետք է մնա իր գործի վրա եւ զբաղվի այդ ռոպագանդայով։ Դե իրենց գործն է։ Ես կարծում եմ, որ եթե ճիշտ օգտվենք մենք առիթից, Սոլովյովի այդ հայտարարությունները միանշանակ մեզ ավելի են համախմբելու, միավորելու եւ ոչ միայն մեզ ասելով նկատի ունեմ Հայաստանի ներսում, Վրաստանի ներսում, այլ նաեւ հետ խորհրդային երկրների եւ ժողովուրդների հետ մենք ավելի ենք միավորվելու, որպեսզի կարողանանք հակադրվել այդ ծրագրերին։ Դրա համար շատ լավ է թողանեն նման հայտարարություններ, եթե մենք կարողանանք ճիշտ օգտվել այդ հայտարարություններից եւ նույն ժամանակ մերկացնել Ռուսաստանի Դաշնության արտաքին քաղաքականությունը։ Հույսով եմ այս հարցին էլ փորձեցի ես սպառից շատ պատասխան տալ։ Հիմա անցնենք մնացած թեմաների քննարկմանը։ Իրան։ Թրամփի հայտարարությունները մեկնաբանելը շատ դժվար գործ է։ Համաձայնվեք, քանի որ այսօր մեկ բան է ասում, վաղը մեկ ուրիշ։ Օրինակի համար հիմա էլ ասում է, որ Զելենսկին է հիմնական խոչընդոտը, որ պատերազմը ավարտվի։ Բայց ընդամենը մի քանի շաբաթ առաջ ասում էր Ռուսաստանի Դաշնությունն է, ոչ թե Զելենսկին։ Եվ ընդամենը մի քանի շաբաթ առաջ, մինչև նոր տարի, Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Ուկրաինան կոնկրետ պայմանավորվածությունների եկան, չէ՞։ Այսինքն բանակցեցին եւ համաձայնվեցին, որոշ պայմաններ ընդունեց Ուկրաինան, որոշ պայմանների համաձայնվեց Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Եվ այդ ժամանակ Թրամփը հայտարարեց, որ հիմնական խոչընդոտը Ռուսաստանի Դաշնությունն է, Վլադիմիր Պուտինն է։ Հիմա ասում է Զելենսկին է։ Նույնն է Իրանի մասով։ Ասում է օգնությունը ճանապարհին է, արդեն գալիս է, տարբեր հրապարակումներ է անում եւ նույն ժամանակ հետո պարզվում է, որ չէ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները գործողությունների դեռ չեն անցնում։ Այստեղ կարևոր է նշել, որ Թուրքիայի դիրքորոշումն էլ շատ վատ է Իրանի մասով, այսինքն իրենք էլ չեն ցանկանում թուրքերը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հարվածեն Իսրայելի հետ եւ այնտեղ ռեժիմի փոփոխություն տեղի ունենա, բայց վերադառնալով ԱՄՆ-ին պարզ է դառնում եւ դա հաղորդում է New York Times-ը, որ Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուն փաստացի խնդրել է հիմա Դոնալդ Թրամփին, որպեսզի մի փոքր հետաձգի Իրանին հարվածելը։ Ինչով է սա պայմանավորված։ Ես կարծում եմ նրանով, որ քանի որ Վենեսուելայի ափերին էին գտնվում հիմնական ավիակիրները Ամերիկայի Միացյալ Նահանգների ժամանակ էր պետք, որպեսզի դրանք մոտենան մերձավոր արևելքին, հասնեն մերձավոր արևելք, եւ արդեն այսօր մենք տեղեկություն ունենք, որ Ավրահամ Լինկոլնը, այդ մեծ հզոր լեգենդար ավիակիրը կրկին մոտենում է մերձավոր արևելքին։ Իսկ երբ որ մոտենում է Ավրահամ Լինկոլնը, միանշանակ կարող է տեղի ունենալ պատերազմ։ Դեռ ժամանակ է պետք, որ այն հասնի մերձավոր արևելք եւ դրա համար երևի թե Իսրայելից խնդրել են, որպեսզի Ամերիկայի Միացյալ Նահանգները չշտապեն հարվածներ հասցնելու Իրանին, քանի որ այդ պարագայում շատ դժվար կլինի պահպանել բալանս ինչ-որ մի ձև, այսինքն իրանական հրթիռները ավելի հեշտությամբ կկարողանան հարվածել Իսրայելին։ Ամերիկյան հակաօդային պաշտպանությունը այդքան էֆեկտիվ չի կարող գործել, քանի որ սահմանափակ հնարավորություններ կունենա, դրանից բացի համել նորմալ հարվածներ չի կարող հասցնել Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Իսկ եթե Ավրահամ Լինկոլնը մոտենա եւ ելի ուրիշ ավիակիրներ, այդ ժամանակ իրավիճակը կփոխվի, դրա համար ժամանակ է հարկավոր Ամերիկայի Միացյալ Նահանգներին, եւ Թրամփը սկսեց խաղալ ուրիշ խաղ, ասելով, որ տեղեկություններ կա, որ Իրանում այս պահին այդ մահապատիժները տեղի չեն ունենում։ Սպիտակ տան ներկայացուցիչն էլ ասաց, որ 800 մարդու մահապատիժ հետաձգել են, չեղարկել են Իրանի իշխանությունները։ Բայց նույն ժամանակ Դոնալդ Թրամփը ասում է, որ մենք հետևում ենք, թե ինչպես են զարգանում իրադարձությունները Իրանում մինչև այս պահը ինտերնետ գոյություն չունի, դժվար է ասել ինչ է տեղի ունենում այնտեղ, շատ բարդ է ամեն դեպքում իրավիճակը, եւ ես կարծում եմ, գրեթե համոզված եմ, որ պատերազմը միանշանակ տեղի կունենա ընդդեմ Իրանի։ Հարցը թե երբ, այդ ժամկետների մեջ
մենք կարող ենք սխալվել եւ անհնար է այստեղ չսխալվել, քանի որ նույնիսկ Իրանի իշխանությունները չգիտեն թե դա երբ տեղի կունենա, չնայած որ Reuters-ը հաղորդում էր 24 ժամվա մեջ, արդեն 24 ժամից շատ ավել է անցել, նման բան տեղի չունեցավ, չէ՞։ Ամենայն հավանականությամբ Ամերիկայի Միացյալ Նահանգների իշխանությունները եւ Իսրայելը հարվածելու են այն ժամանակ, երբ որ շատ քիչ է սպասում դրան Իրանը, եւ դա կարող է տեղի ունենալ ցանկացած պահի եւ կարող է տեղի ունենալ օրինակի համար 1 շաբաթ անց, 1 ամիս անց, մի քանի ամիս անց, բայց չեմ կարծում, որ շատ երկար ձգվի այդ հարված հասցնելու հարցը, պատերազմ սկսել չսկսելու հարցը։ Եվ ահա այս ֆոնին անընդհատ հայտարարություններով է հանդես գալիս Իրանի շահի որդի Ռեզա Փեխլավին, ասում է, որ եթե ինքը գա իշխանության Իրանում, այսինքն այս ռեժիմը ընկնի, իրենք կվերականգնեն Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները, Իրանի Իսլամական Հանրապետություն չի լինի, կլինի Իրանի Հանրապետություն եւ Իրանը կվերականգնի իր նախկին լավ խորը հարաբերությունները Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, դրանից բացի կճանաչի Իսրայելը որպես պետություն եւ կհրաժարվի պրոքսի պատերազմներ վարել ընդդեմ Իսրայելի։ Այսինքն կհրաժարվի Հեզբոլլահին ֆինանսավորելուց, պաղեստինցիներին ֆինանսավորելուց, Իրաքում որոշ ազդեցություն ունենալուց, Սիրիայում ունեին, հիմա կարծես չունեն, նաեւ Եմենում, ինչպես գիտենք, լուրջ ազդեցություն ունի Իրանը եւ հութիների հիմնական հովանավորն։ Այսինքն այդ ամենից Փեհլևի խոսքերով Իրանը կհրաժարվի եւ կդառնա նորմալ ցիվիլ պետություն, ինչպես նաեւ կհրաժարվի ատոմային ծրագրից։ Հիմնականում այսքան է, սիրելի հայրենակիցներ։ Վերջում ավելացնեմ, որ Դոնալդ Թրամփի այդ հայտարարություններին Զելենսկու մասով մեծ ոգևորությամբ արձագանքել է Պեսկովը, համաձայնվելով Դոնալդ Թրամփի հետ, որ հիմնական խոչընդոտը եւ մեղավորը, որ պատերազմը չի ավարտվում Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջեւ, դա Զելենսկին է եւ խոստացել է նաեւ խոսել Գրենլանդիայի մասով, ասեմ մեծ հաշվով շատ բան չկա, բայց փաստը այն է, որ Դոնալդ Թրամփը չի հրաժարվում իր ծրագրերից եւ լուրջ չի ընդունում նաեւ Ֆրանսիայի, Գերմանիայի եւ այլ եվրոպական երկրների զորավարժությունները Գրենլանդիայում։ Ռուսաստանի արտգործնախարարությունները կարծես հայտարարեց, որ իրենք հավակնություններ չունեն Գրենլանդիայի մասով, բայց Դոնալդ Թրամփը ցանկանում է գնել կամ ինչ-որ այլ ձևերով լուծել Գրենլանդիայի հարցը, եւ սա ներքին հասունացող բավականին լուրջ կոնֆլիկտ է Եվրոպայի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջեւ եւ հենց ՆԱՏՕ-ի ներսում։ Տեսնենք թե ինչպես կկարգավորվեն այդ հարաբերությունները, ինչ համաձայնության կգան ի վերջո Գրենլանդիայի շուրջ։ Դա չափազանց կարեւոր է նաեւ, կարծում եմ, մեզ համար։ Այս պայմանությամբ այսքանը, հաջողություն եմ մաղթում, ցտեսություն, կհանդիպենք։